Բարեձեզ, գոյություն ունեն հիվանդություններ, որոնք պահանջում են պացիենտի բուժում դիսպանսերային պայմաններում, համապատասխան բժշկական պրոցեդուրաների կիրառմամբ։ Այդպիսի հիվանդությունների շարքին ենթադրվում շաքարային դիաբետը։ Դիտարկենք շաքարային դիաբետ ախտորոշման պացիենտի հաշվառման գործընթացը համակարգում։ Նախ գրանցենք այս։ Այսի գրանցման մանրամասներին կարող եք ծանոթանալ համապատասխան ուսուցողական հոլովակում։ Լրացնենք պացիենտի տվյալները։ Այժմ լրացնենք այցի տվյալները, ընտրենք այցի տիպը։ Լրացնենք դեպք, ախտորոշումն ընտրենք Y11։ Հաստատենք, պահպանենք այցը։ Եթե պացիենտի ախտորոշումն ընդգրկված է ՀՄԳ-10 ստանդարտի Y11-ից Y14 ախտորոշումների միջակայքում, ապա պացիենտի էլեկտրոնային առողջության պատմությունը բացելիս կհայտնվի համապատասխան բժշկական փաստաթուղթը, որն անհրաժեշտ է լրացնել։ Նշենք, որ շաքարային դիաբետի ախտորոշումների դեպքում լրացվող բժշկական փաստաթղթերը կիրառող եք կարող է լրացնել միայն ընտանեկան բժիշկը և էնդոկրինոլոգը, այլ բժշկական մասնագիտացումների դեպքում այն չի երևում։ Այսպիսով բացենք պացիենտի անձնական և բժշկական տվյալներ բաժինը։ Ինչպես տեսնում ենք, զննում բաժինը համապատասխանում է էնդոկրին դիսպանսերներում կիրառվող շաքարային դիաբետի հաշվառման թերթիկին և ներկայացված է հետևյալ բաժիններով։ Բուժման վերաբերյալ տվյալներ։ Հղիություն, ինքնահսկողություն, չափումներ, բարդություններ, ախտանիշները 12 ամսվա ընթացքում, աչքի հետազոտություն, ստորին վերջույթի, ոտնաթաթի հետազոտություն, օրական 30 րոպե ֆիզիկական աշխատանք, բուժման մասին տվյալներ, լրացուցիչ բուժում։ Փաստաթղթի վերջին հատվածում կարող եք ավելացնել անտրոպոմետրիկ տվյալներ, օրինակ՝ քաշ, հասակ և այլն, կամ ֆիզիոլոգիական տվյալներ, օրինակ՝ մարմնի ջերմաստիճան կամ շնչառական շարժումներ։ Փաստաթուղթը լրացնելուց հետո պահպանենք այն համապատասխան ախտորոշման շրջանակներում։ Շնորհակալություն ուշադրության համար։